Երևի տեղյակ եք, որ Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր խմիչքները, գյուղմթերքը, հաջորդը երևի գազը կլինի։ Սխալ քաղաքականության հարց է։ Ներկայիս իշխանությունը սխալ քաղաքականություն է վարում։ Այդքան։ Տնտեսությունը ինչ վնասներ կարող է։ Շատ։ Կոնկրետ չեմ հաշվել։ Շատ վնասներ է կրելու, շատ։ Հակառուսական տրամադրությունների գեներացումը ինչ եք կարծում, ում է ձեռնտու։ Ներկայիս իշխանությանը։ Խաչատուր Աբովյանի գրածն է, ուշադիր լսի։ Ասում է, օրհնվեր այն սահաթը, որ ռուսը ոտը դրեց մեր հողը, փրկեց մեր թշնամուց։ Հիմա փոխարեն ռուսի ձեռը բռնի, թշնամու ձեռն է բռնում։ Դա սխալ է, շատ սխալ է։ Հակառուսական քաղաքականություն է վարում մեր իշխանությունը, իրանք պատասխանում են հայելային։ Սա ինչի կարա հանգեցնի, ինչ եք կարծում։ Տնտեսությունում ահագի մարդիկ տուժվելու են, վնաս են քաշելու, ինչ ասեմ։ Ինչ, դե հիմա արդեն երևում է, ահագի ջերմոցներից են ապարանքները չեն կարող արտահանեն։ Դժվար թե տենց են ռուսերեն ասած в обозримом будущем կարողանան բան անեն, Եվրոպա մտնեն։ Այդ լարվածությունը գնում է դեպի Եվրոպա, էլի, ասենք իրանք են շահագրգռված, որ խառնվի ստեղ, ասենք Ռուսաստանից կտրեն իրանք, որ գան իբր թե իրանցից օգտվեն, բայց հարց է ծագում, Եվրոպան ուզում է մեզ տենա Հայաստանին, չկա տես բան, դա նման դեպի կործանում, Աստված հեռու տարածել է, որ գազին կպնի, բարձրացնի գները, ոնց որ Եվրոպային է տալիս, այն վախտը ոնց կլինի մեր վիճակը։ Շատերը սենց են մտածում, լավ, ինքը բան կանի, մենք գնանք Ադրբեջանից գազ բան կանենք, գազից կօգտվենք։ Նախ գազամուղը չկա, ճիշտ է։ Իրանից էլ ենթադրենք, ասեն Իրանն է, Իրանն է խողովակը, ես գիտեմ մարդ կա, խողովակը փոքր է, տրամագիծը։ Ռուսաստանի հետ 50 պետություն, ամբողջ Եվրոպան, ամբողջ իրանց կարողությունով չեն կարող բան անեն, Ռուսաստանին կպնեն, չեն կարող, ասենք, էական վնաս տան։ Հիմա դու եկել ես, քեզանից ինչ ես ներկայացնում, որ գաս նրա հետ բան անես, էլի, հա, բարև, քու պայմանները թելադրես, չի լինում տենց։ Ժողովրդին կսնանկացնեն։ Եթե սնանկացնեն, նոր ժողովուրդ կհասկանան ով ով է։ Լրիվ կախված է մի մարդուց, մի մարդու հետ է կապված։ Եթե նա վերանա, լրիվ ամեն ինչ տեղ կգա։ Անում են, որ ռուսներից, ռուսական բանից մենք հրաժարվենք Ռուսաստանից։ Ավելի լավ է ռուսի հետ լինենք, քան թե թուրքի հետ։ Էս ինչ արեց, սաղ երկիրը ծախեց։ Էս ինչ անում ինքը։ Օ, ես սրանով որ լսում եմ, ինֆարկտ ինձ խփում է, ես վատանում եմ, ես իրան տանել չեմ կարողանում։